Պարոն Աբրահամյան, միջ ներքաղաքական դաշտում նմանատիպ իրավական գործընթացներ են տեղի ունենում։ Հայաստանի արտաքին մարտահրավերները շարունակում են սրվել, ականատես են լինում վերջին շրջանում Ադրբեջանի կողմից քարոշչական այսպիսի մակընթացությունների, որոնք կարծեք վկայում են նոր զրացումների մասին, այսինքն դաշտ են նախապատրաստում հերթական էսկալացիայի համար։ Ձեր դիտարկումները կխնդրեմ այս առնչությամբ, որովհետև պարբերաբար մեր պաշտպանության նախարարությունը հակադարձողի դերում է, կարծեք վերջերս։ Բացի տեղեկատվական ակտիվությունից, առաջնագծի որոշակի ուղղություններով կա ադրբեջանական ակտիվություն։ Դա դրսևորվում է ոչ միայն դատարան ռեժիմի որոշակի ծավալի աճով, խախտումներով, այլ նաև որոշակի շարժերով։ Երկու հանգամանք այստեղ կարող է լինել։ Առաջին այդ ակտիվությունը հատկապես մեծացավ այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը դիմել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին Արցախի հետ կապված իրավիճակը քննարկման դնելու համար, որովհետև ադրբեջանական լրատվամիջոցները ոչ պաշտոնական ձևով այն սկսեցին արձանագրել որպես բանակցային գործընթացի տորպեդահարում կամ բանակցային գործընթաց նույնիսկ դուրս գալ։ Դրանք այն լրատվամիջոցներն են, որոնք գտնվում են ադրբեջանական իշխանությունների ուղիղ վերահսկողության ներքո և ակնհայտել, որ դա արտահայտում էր նաև պաշտոնական քաղաքական գիծը։ Երկրորդ հանգամանքը, կարծում եմ, պայմանավորված է Արցախում բուն ստեղծված իրավիճակով։ Ակնհայտորեն ադրբեջանական պլանավորումն ու հաշվակները չեն իրագործում, որովհետև նույնիսկ այսօրվա ստեղծված ծանր իրավիճակում, երբ որ ակնհայտորեն անմարդկային պայմաններում են կենցաղից մինչև առօրյային վերաբերող ցանկացած հարց Արցախում, բայց մարդիկ իրենց նպատակները պահելու համար, իրենց սկզբունքները պահելու համար, իրենց գոյությունը պաշտպանելու համար հաստատի թքածում են ամեն ինչի վրա, անկախ նաև թե ինչ է արտահայտում միջազգային հանրությունը, ինչ քայլեր է դիմում Ադրբեջանը, ինչպիսի լուրջ համաձայնությամբ այդ ամեն ինչի համար կանաչ լույս վառում հայաստանյան իշխանությունները, և սա բնականաբար հունից հանում է նաև Ադրբեջանը։ Իհարկե այստեղ կա մեկ այլ գործոն, որի հետ կապված միգուցե մեկ այլ դեպքում կարելի է խոսել, բայց կարճ կասեմ, նաև Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացը, ես չեմ ուզում ասել խաղաղության, որտեղ դրա մեջ քննարկումների մեջ որևէ բան չկա խաղաղության մասին, իրականության մեջ ևս բավականին մեծ խոչընդոտներ է ստացել, որտեղ մի կողմից կա ադրբեջանական առավելապաշտությունը հասնել ամեն ինչին ամեն գնով, և կա Հայաստանի իշխանությունների կողմից որոշակի մտավախություն առ այն, որ շարունակվող այդպիսի մեծաթիվ կորուստները և խոստումները կարող են Հայաստանում նոր իրավիճակ ստեղծել, ինչ նրանց համար կարող է իշխանության գին ունենալ։ Իսկ քանի որ այս իշխանության համար կարևորը ոչ թե պետությունն է, պետականությունն է, հայկականությունն է, այլ սեփական իշխանության պահպանումն է, ապա այդ իրավիճակը բերել է որոշակի իրավիճակի, այսպես ասեմ, դանդաղեցմանը։ Այնպես որ չեմ ուզում գուժել, որ իրավիճակը կարող է բերել ծանր հետևանքների, այսինքն նոր էսկալացիա, այսինքն իրավիճակի նոր զարգացումների, բայց ամեն դեպքում, եթե համատենք 1-2 ամիս առաջվա իրավիճակի հետ, ապա որոշակի լարվածության դինամիկա ամեն դեպքում նկատելի է։ Նաև դիմել է ինչ է տալու, և այդ ներկայացումը հումանիտար բեռների հետ կապված գորնիձորում օրեր շարունակ ինչի համար է։ Եթե այդ ամենը իշխանությունը արել է, որպեսզի միջազգային հանրության համար տեսանելի լինի, որ իրականում միջանցքը փակ է, դա մեկ բանի մասին է խոսում, այն, որ իշխանությունը 7 ամիս չի կարողացել պայքար ձևով միջազգային կառույցների դերակատարների հետ աշխատանք տանել, որի պայմաններում կլիներ բավարար ապացույցներ, փաստարկներ, ոչ միայն միջանցքի փակ լինելու, այլ Արցախում ստեղծված ծայրահեղ վատ իրավիճակի մասին։ Մեզ զուգար իրականության մեջ նաև նկատել էր, որ Ադրբեջանը ագին աշխատում էր, փորձում էր անթատ կեղծ տեսանյութեր հաստական ստեղծել, ոչ միայն կարմիր խաչի շարժերը սահմանափակ ներկայացնել որպես Լաչինի միջանցքի բաց լինելու գործոն, այլ նաև նկատել էր երևի, որ վերջին 6 ամսվա ընթացքում Ադրբեջանը փորձում է օրինակ տեսանկարահանել սպանոթաճուկ թռչող սարքերի միջոցով
հերթափոխը մարտական որը պաշտպանության բանակն է իրականացնում, դա ներկայացնում է եւ որպես զորաշարժ եւ անպայման նշում, որ դրանք Հայաստանի Հանրապետության կողմից իրականացող շարժեր են։ Ակնհայտ է, որ 44 օրյա պատերազմից հետո ներկայումս Արցախի պաշտպանության բանակը համալրված է բացառապես արցախցիներին եւ արցախցիները ունեն այսօր մեկ նպատակ, դա արցախցիների առաջնորդին քաղաք բնակչության անվտանգության ապահովումն է։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունը 7 ամսվա ընթացքում չեն կարողացել այս բավականին ակնհայտ ճշմարտությունները անպատասխան հայտարարություններ ներկայացնել եւ այդ խնդիրը փորձում են ստիպված լուծել այդ Կորնիձորի հատվածում այդ հումանիտար բեռի մեքենաների տեղաշարժելով նույնիսկ պայն դրանց դադարով եւ այնտեղ դիվանագիտական առաքելության ներկայացումներ տանելով, դա արդեն իսկ խոսում է այն մասին, որ 7 ամիս բավական են վատ աշխատանք է տարված։ Մյուս կողմից էլ ավելի նաեւ ռուս քաղաքականներն են ներդրում այդ, որտեւ ասում են ռուսական կողմը ոչի տալիս անցնել։ Դե բնականաբար այնտեղ կան որոշակի ֆիզիկական առումով առանձնահատկություն, որոնց հասարակությունը բնականաբար չի դիրաբետում։ Սամանային այդ հատվածում պաշտպանությունը այնպես է կառուցված, որ առաջին դեպքում այնտեղ սահմանապանում Հայաստանի Հանրապետության ռուսական կողմը, դա ռուսական խնդիրն է ցույց տալու, որ դա այնտեղ բնականաբար որևէ սադրանք տեղում է Ադրբեջանի կողմից, որովհետև հասկանալի է, թե Ադրբեջանից չկա թույլ տվություն այդ բերերի անցման, եթե այդ մարդկանց ճանապարհում ենք դեպի այդ միջանց, կապա նրանք կամ գերության մեջ են հայտնվելու, կամ ֆիզիկական, այսպես ասեմ, չգոյության։ Պարոն Աբրամյան, մեկ է սա է խնդիրը, որ այդ իրավիճակը զուգնել, նաև ստեղծվել են նմանատիպ խնդիրներ։ Մեկ հստակեցում նշեցիք, որ ԱԹՍ-ները փաստորեն նկարահանում են տեղաշարժեր, դրանք ադրբեջանական հետախուզական ԱԹՍ-ներ են, թե այդ մոնիտորինգային կենտրոնի ԱԹՍ-ները։ Այսպես դժվար է ասել, դրանք կոնկրետ ռուս-թուրքական մոնիտորինգային խմբի ակնայում, այսինքն նախկին Աղդամում տեղակայված նրանց անթաչու թռչող սարքեն են, թե Ադրբեջանի կոնկրետ զինված ուժերին, եւ այս դեպքում իշ գործառույթներ ունեցող անթաչուներ են, որովհետեւ դեռևս 2 տարի առաջ 44-օրյա պատերազմից հետո հայտնի է դարձել, որ ադրբեջանական կողմը շփման գծի երկայնքով մոնիտորինգ իրականացնում է ոչ միայն բացառապես հետախուզական նպատակներ հետապնդող անթաչուր թռչող սարքերով, այլ բայրագթաներով, որոնք հարվածային են եւ բնականաբար անմիջական վտանգ են ներկայացնում իրենց թռիչներով։ Այս դեպքում դժվար է ասել, դեռ չեմ խոսում այն մասին, որ այս ընթացքում բավականին շատ նաեւ մոնտաժված կադրեր են առաջին պլան բերում, փորձում են ցույց տալ, որ պաշտպանության բանակը, ռուսական զինուժը այնտեղ նոր խրամատավորում են իրականացնում եւ այլն եւ այլն, այսինքն փորձում են պաշտպանության բանակը որպես ագրեսիայի աղբյուր ներկայացնել, այնինչ ճիշտ աշխատանքի միջոցով շատ հնարավոր է ներկայացնում ինչպես դրանց ինքնապաշտպանական բնույթը, այնպես էլ այն բուն գործառույթը եւ այն համալրվածությունը, որը կա եւ բացառապես իրականացվում է Արցախի բնակություն ունեցող եւ Արցախի գրանցում ունեցող անձանց կողմից։ Պարոն Աբրամյան, այսինքն թիրախավորվում է ոչ միայն պաշտպանության բանակը, նաեւ այդ հետախուզական կամ ոչ հետախուզական թռիչքների հետևանքով թիրախավորվում է խաղաղ բնակչությունը։ Միանշանակ մենք բազմիցս ականատես ենք եղել, նաեւ հատկապես վերջին 1 տարվա ընթացքում, թե ադրբեջանական կողմը ինչպիսի ագրեսիա է դրսևորում եւ այդ ագրեսիան դրսևորում է ոչ միայն զինվորականի նկատմամբ, ինչ վերաբերում է կոնկրետ անօթաչուներին եւ ադրբեջանական բանակցին, դա են հայտնվում նաեւ խաղաղ բնակիչների կողմից առօրեական գործերի մեջ։ Դա հաշվի առեք, որ առաջնագիծը տարբերությունով անցնում է դաշտերով, որտեղ գյուղատեսական աշխատանքներ իրականացնում են արցախցիները, եւ այս ընթացքում նաեւ հետևողականորեն կրակի տակ են առնվում թիրախավորում նաեւ ադրբեջանցի դիրքապահների կողմից։ Շնորհակալություն։